Սիրված երգիչ Արմենչիկի որդին Միացյալ Նահանգներում երկրորդ տարին անընդմեջ դարձել է ազգային պատիվ միության անդամ, ինչն իր հերթին նշանակում է, որ ուսումնական հաստատությունում Միքայելը օրինակելի է, ունի առաջնորդելու փորձ և լավ բնավորություն։ Արմենչիկն իր Instagram-յան էջում հրապարակումներ էր արել ու հայտնել, որ հպարտ է իր տղայով։ Հրապարակումներն առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։ Ներկայացնում ենք նաև մի քանի այլ լուսանկար։